Առակները բարերի իսկական արվեստ են, որոնք ունակ են դիպչել ուղիղ սրտին։ Ժամանակ առ ժամանակ շատ օգտակար է առակներ կարդալ և մտորել ամենակարևորի մասին։ Մեդիամագը ձեզ է ներկայացնում իմաստուն կարճ առակներ, որոնք կհիշեցնեն ամենակարևորի մասին։ Բայց նախքան առակներին անցնելը ուզում ենք հիշեցնել, որ եթե դեռևս չեք բաժանորդագրվել մեր ալիքին, բաժանորդագրվեք, այդպես դուք մեզ կոգեշնչեք նոր և հետաքրքիր տեսանյութեր ստեղծելուն, իսկ ձեզ համար գուցե կլինի օգտակար։ Եվ այսպես սկսենք։ Յուրաքանչյուր մարդ ինչ-որ մեկի խնդրի լուծումն է։ Այս միտքը մի անգամ հնչեց իմ իմաստուն տատիկի բերանից։ Ես շատ զարմացա, ու նա, նկատելով իմ զարմանքը, կրկնեց, որ ես ինքս էլ ինչ-որ մեկի խնդրի լուծումն եմ, ապա բացատրեց իր միտքը։ Շնորը, որ քեզ տրված է, միգուցե բոլորինը չէ, որ պետք է, սակայն այն, անկասկած, պարզապես անհրաժեշտ է ինչ-որ մեկին, քո ժպիտը, քո սերը, քո ուժը։ Ինչ պատվիրում ես, այն էլ ստանում ես։ Կինը ավտոբուսում բարկացած և նյարդայնացած մտածում է։ Ուղևորները գռեհիկ են և անտաշ, ամուսինս հարբեցող այլանդակ, իսկ երեխաներս ծույլիկ և խուլիգան, իսկ ես այնքան խեղճ ու դժբախտ եմ։ Նրա մեջքի ետևում կանգնած է պահապան հրեշտակը, նոթատետրը ձեռքին և կետ առ կետ գրանցում է։ Առաջին, ուղևորները գռեհիկ են և անտաշ։ Երկրորդ, ամուսինը հարբեցող այլանդակ և այլն։ Հետո վերընթերցելով մտորումների մեջ են գնում։ Տես-տես նրա ինչին են պետք այս ամենը, բայց քանի որ պատվիրել է, կկատարենք։ Ինչու են մարդիկ վիճելուց բարձրացնում ձայնը։ Մի անգամ ուսուցիչն աշակերտներին հարցնում է. Ինչու են մարդիկ վեճերի ժամանակ բարձրացնում ձայնը։ Երևի նրանք կորցնում են հանգստությունը, ենթադրեց աշակերտներից մեկը։ Բայց ինչու ձայն բարձրացնել, եթե երկրորդ մարդը կանգնած է կողքիդ, կրկին պնդեց ուսուցիչը։ Աշակերտները շփոթված թոթվեցին ուսերը։ Ակնհայտ էր, որ այդ մասին նրանք չէին մտածել։ Այդ ժամանակ ուսուցիչն ասաց. Երբ մարդիկ վիճում են և նրանց միջև դժգոհությունը մեծանում է, նրանց սրտերը հեռանում են միմյանցից, ու դրա հետ միասին հեռանում են նաև նրանց հոգիները։ Եվ որպեսզի միմյանց լսեն, նրանք ստիպված բարձրացնում են ձայնը։ Եվ ինչքան նրանց բարկությունն ու չարությունը մեծ է, այնքան բարձր են նրանք գոռում։ Իսկ երբ մարդիկ սիրահարված են լինում, նրանք ձայն չեն բարձրացնում, այլ շատ ցածր են խոսում, քանի որ նրանց սրտերը շատ մոտ են գտնվում իրար, իսկ նրանց միջև եղած հեռավորությունը ջնջվում է։ Իսկ երբ մարդկանց սերն է իշխում, նրանք անգամ չեն խոսում, շշնջում են, իսկ երբեմն էլ ոչ մի բառ պետ չի լինում միմյանց հասկանալու համար, նրանց աչքերն ամեն ինչ ասում են։ Մի մոռացեք, որ վեճերը ձեզ հեռացնում են միմյանցից, իսկ բարձր արտաբերված խոսքերն այդ հեռավորությունը մեծացնում են մի քանի անգամ։ Մի չարաշահեք այն, քանի որ կգա մի օր, երբ այդ հեռավորությունն այնքան մեծ կլինի, որ հետ դարձի ճանապարհն այլևս չեք գտնի։ Մեծագույն իմաստություն։ Մի անգամ գիշերն այն նահանգում, ուր տեղակայված էր վանական համալիրը, առատ ձյուն տեղաց։ Առավոտյան, երբ աշակերտները հավաքվեցին սրահներից մեկում, ուսուցիչն ասաց. «Ինչ անենք, որ այս ձյունը մաքրվի»։ Աշակերտներից մեկն առաջարկեց աղոթել, որ եղանակը տաքանա։ Մյուսն ասաց, որ պետք չէ սենյակներից դուրս գալ մինչև ձյան հալվելը։ Երրորդն էլ հավելեց, թե նրա համար, որ ճանաչել է իմաստությունը, միևնույն պիտի լինի կա ձյուն, թե ոչ։ Ուսուցիչն ուշադիր լսեց բոլորին ու ասաց. «Իսկ այժմ վերցնում են գոգաթիակներն ու գնում ձյունը մաքրելու»։ Առակի միտքն այն է, որ չմոռանանք, որ խոսքից միշտ պետք է գործի անցնել, դա է, որ աշխատում է անխափան։ Առակ նեղվածության մասին։ Աշակերտն ուսուցչին հարցրեց. «Դու այնքան իմաստուն ես, միշտ լավ տրամադրություն ունես, երբեք չես բարկանում, օգնիր, որ ես էլ այդպիսին դառնամ»։ Ուսուցիչը համաձայնեց և խնդրեց, որ աշակերտը բերի մեկ կարտոֆիլ և թափանցիկ պոլիեթիլենային տոպրակ։ «Եթե դու բարկանաս ինչ-որ մեկի վրա և նեղանաս նրանից, վերցրու կարտոֆիլը,
Նրա վրա գրիր այն մարդու անունը, ում հետ վիճել ես և դիր տոպրակի մեջ։ Եվ վերջ, հիասթափված ասաց աշակերտը։ Ոչ, պատասխանեց ուսուցիչը։ Դու այն միշտ քեզ հետ պիտի տանես, ուր էլ որ գնաս, և ամեն անգամ, երբ էլի ինչ-որ մեկը նեղացնի քեզ, կարտոֆիլի վրա ավելացնես նրա անունը։ Աշակերտը համաձայնեց։ Անցավ որոշ ժամանակ։ Աշակերտի տոպրակը լցվեց կարտոֆիլներով և շատ ծանրացավ։ Շատ դժվար դարձավ այն միշտ հետը տանել։ Բացի դրանից, առաջինը դրված կարտոֆիլը սկսեց փչանալ ու ահավոր հոտ տարածվեց շուրջ բոլորը։ Այդ ժամանակ աշակերտը եկավ ուսուցչի մոտ ու ասաց. «Սա արդեն հնարավոր չէ տանել, նախ շատ ծանր է, հետո էլ կարտոֆիլը փչացել է, մի ուրիշ բան առաջարկիր»։ Ուսուցիչն ասաց. «Լսիր, նույն բանը քեզ հետ է կատարվում, ուղղակի դու դա միանգամից չես նկատում. Քայլերդ վերածվում են սովորության, սովորությունը բնավորության, ինչն էլ ծնում է վատ արատներ. Ես քեզ հնարավորություն տվեցի դրան կողքից հետևել. Ամեն անգամ, երբ կորոշես նեղանալ որևէ մեկից կամ հակառակը, նեղացնել ինչ-որ մեկին, մտածիր, արդյոք քեզ պետք է այդ բեռը»։ Առակ փնտրողի մասին։ Մի իմաստուն ծերունի թորնիկին տանում է կենդանաբանական այգի։ Տեսնում ես այս կապիկտերին։ Ահա։ Տեսնում ես այն մեկին, որ անհանգիստ է և ոչիլ է փնտրում մյուսների մոտ։ Այո։ Այդ կապիկը փնտրողն է։ Նա մնացածին համարում է ոչ լոտած հոտ և փորձում է բոլորին մաքրել։ Իսկ մյուսները։ Մյուսները ոչինչ, երբեմն քորվում են, իսկ երբեմն ոչ։ Իսկ ով է մաքրում փնտրողին։ Ոչ ոք։ Եվ հենց այդ պատճառով նա ամենաոչլոտն է։ Ահա այսքանը, հուսով ենք ձեզ դուր եկավ մեր առակները։ Եթե հավանեցիք տեսանյութը, չմոռանաք լայքել, նաև չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին սեղմելով զանգակը։ Մեզ համար հաճելի կլինի, իսկ ձեզ համար գուցե օգտակար։ Կհանդիպենք, բարեկամներ։